Երկի թիմը իշխանության Երևանի իշխանության գալով կրթության ոլորտում առաջին գործը որ պիտի անի դա այն է որ տնօրենները դպրոցների քաղաքապետարանի ենթակայության բոլոր ուսումնական հաստատությունների տնօրենները պիտի զգաստանան ինչու ինչպես ինչով նրանով Այն բանի համար, որ իրենք ի վերջո պիտի գիտակցեն, թե ինչ են անում մատաղ սերնդի հետ, երբ իրենց ապօրինի գործունեությամբ դրդում են նրանց ծնողներին որևէ ընտրության համար ցուցակագրել։ Սա դիտեղ հասցնենք։ Այդ կրծքանշանները, որ գրում են քաղաքապետարանի այդ դպրոցների տնօրենները պիտի վերացնեն։ Տեսեք, կրթության նախարարը 2 օր առաջ ինքը խոսեց այն մասին, որ դպրոցի խորհուրդների դերը չի ծառայում իր նպատակին, այն իմաստով, որ ցանկացած խորհրդում ծնողներ կան, մանկավարժներ կան եւ այդ խորհուրդը կրթության շահերից բխող գործելակերպ չի դրսևորում։ Կոնկրետ ինչ նկատի ունեմ։ Խորհուրդը ինքը պիտի յուրաքանչյուր խորհուրդ Երևանի ինքը պիտի հրավիրեր տնօրենին, ովքեր գոնե բացահայտվել են իրենց ձայնագրությունում եւ դի ասեր դու ինչու եք դուք այս գործողությունն արել ինք պիտի հաշվետվություն պահանջեր բայց որովհետեւ բոլոր խորհուրդները կրթության շահերով չեն առաջնորդվում անգամ ծնողները ում երեխաների կրթությունը իրենց համար պիտի լինի ամենա ասենք կարևորը անգամ նրանք Ինչոր բանի են հարմարվում, երբ որը շատ տգեղ բան է։ Նաև շատ կարևոր բան ասեց նախարարը, որից ես ուզում եմ կարճել, որ իր ասելով բանում է կառավարությունում այսօր մի նախագիծ, իրենի նախագիծ է, որով իրենք մտածում են ինչպես դեմն առնել այս գործողությունների, ընդհանուր ասած, որ տարբեր դրսի կազմակերպությունը Եվրախորհուրդ, Եվրամիություն առաջարկել են սառեցնել տնօրենների անդամակցությունը որևէ կուսակցության։ Հա, սա շատ կարևոր բան է, բայց դա օրենքով է լինելու, չգիտեմ այդ ինչ որոշում են անելու։ Դա պետք է օրենքով լինի։ Այն որ կոնկրետ քաղաքապետարանի աշխատակազմի կրթության վարչության պետը հունվարին սառեցրեց իր անդամակցությունը հանրապետականին եւ վերջերս էլ տաքացրել է նույն հանրապետականում հարց է ծագում բարձրանում ինչ անհրաժեշտություն կար որ քաղաքապետարանի կրթության վարչության պետը պայման հանրապետական լինի Այն դեպքում երբ որ ինքը ինչ որ նկատառումներով, ինչ որ չգիտեմ, տարբեր մոտիվացիաներով սառեցրել էր։ Ուրեմն կարելի է նաև այդպես բանանել, բայց չէ, նորից եկավ տաքացրեց։ Սա հա, կրթության վարչության պետ Սողոմոնյան